Հայ եկեղեցու Տերը ներկայումս։ Հատվածներ Գևորգ Արքեպիսկոպոս Չորեքչյանի 1945-1954 ամենայն հայոց կաթողիկոսի մտքերից։ Ընդհանուր քրիստոնեական եկեղեցին մարդկային զարգացման խոշոր գործերից մեկն է եղել, նույն եղել է հայ եկեղեցին հայկական յանքի զարգացման համար։ Իրական փաստ է, որ մեր ունեցած քրիստոնեական, արվեստ, ճարտարապետություն, երաժշտություն լավագույն մասը հայ եկեղեցուն ենք բարդական։ Այսպես է եղել նա անցյալում։ Ինչ է հայ եկեղեցու Տերը ներկայումս։ Ոմանք ասում են, թե եկեղեցին այլևս Տեր չունի կատարելու։ Նա այլևս չի կարող առաջնորդել մեր հոգևոր կյանքը, ղեկավարը լինել մեր հոգևոր ստեղծագործությունների։ Գիտությունը, գեղարվեստը, քրագանությունը աշխարհականացել են և նոցա ղեկավարող ոչ թե եկեղեցին պիտի լինի, այլ պետությունը։ Բայց այդ չի նշանակում, որ եկեղեցին այլևս Տեր չունի կատարելու։ Ընդհակառակը, նա նոր է հանդես գալու իր սեպական ասպարեզում։ Նա նոր պետք է թողնե այն ուղին, որ իրեն չի պատկանել, ուրիշինն է եղել։ Ներկայումս եկեղեցու ասպարեզը ավետարանի քարոզն է։ Նորան բադակը պիտի լինի ըստ ավետարանական սկզբունքներին կարգավորել կյանքը ըստ ավետարանի գենցաղ ստեղծել։ Նորան բադակը պիտի լինի ղեկավարել մարդկային փարոյական կյանքը, զարգացնել փարոյական մշակույթը, որ այնքան կարևոր է աշխարհում արդարությունը հաստատելու և մարդկային կյանքը խաղաղ ճանապարհով դեպի երջանկություն առաջնորդելու համար։ Ներկան նոր պահանջներ, նոր հոգսեր է տնում յուրաքանչյուր քրիստոնյա անհատի, քրիստոնեական համայնքների և քրիստոնեական եկեղեցու առաջ։ Պետք է ըմբռնել ժամանակի պահանջները, խորանալ նորա առաջատրած հարցերի մեջ, լուսապանել քրիստոնեական գաղափարների տեսակետով, ավետարանի լույսով և լուծել։ Թող քրիստոնյա մարդը քրիստոնեական եկեղեցին ապացույց տան, որ ըմբռնում են ժամանակն ու նրա պահանջները։ Ահա գործունեության մի ասպարեզ, որտեղ հանդես պիտի գա հավատացյալ մարդը անհատապես և քրիստոնեական եկեղեցին հավաքապես։ Միայն այսպես կարող է եկեղեցին հարկանք աստել մեր ժողովրդի սերնդին։ Միայն այս ճամփով է կարող եկեղեցին ու քրիստոնեական գրոնը իր թևերի տակ առնել ժողովրդական զանգվածները, որոնք ներկայումս ուծացած ու օտարացած են նրանից։ Գործնական քրիստոնեություն։ Ահա եկեղեցու ներկայի նշանապանը։ Խոսքի փոխարեն գործ։ Քրիստոնեական գենցաղ, ահա էական ու եկեղեցու ընտանալիք նոր ճամփան։ Գործնական քրիստոնեություն, ահա քրիստոնեական եկեղեցու վերանորոգության ու վերագենտանության մի աղբյուրն ու ուղին։ Այս ընդհանուր նպատակից զատ, հայ եկեղեցին ունի նաև իր հատուկ Տերը մեր երկրից դուրս։ Նա թերևս բարդականություն ունի շարունակելու իր պատմական թերակատարությունը, այն է աշխարհի չորս կողմը ծրված հայությանը թույլ չտալ, որ օդար զորեղ մշակույթների աստեցության ներքո ցուլվի և գործի, այլ պետք է նրանց ազգային ինքնուրույնությունը պահպանել հայ լեզվի, հայ քրագանության և հայ պատմության ուսուցմամբ, ազգային սովորությունների և ազգային ինքնագիտակցության զարգացմամբ բահբանմամբ։ Հայ եկեղեցին բարդականություն ունի օդարի մեջ հայրենի գարոդով դարաբող բանտուղթ հայի սիրտը գաբել մայր հողին, Հայաստանի հետ նպաստելով հայրենի երկրի դնդեսական ու մշակութային զարգացման և զորացման, որբիսի ճամփով է նա ընդանում այսօր, որպեսի զորացած մար երգիրն էլ իր հերթին նեցուկ ու սադար լինի օդարության մեջ ցիրուցան իր զավակներին նման այլ զորեղ պետության։